Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, երեք մենք բոլորս ականատեսը եղանք, ինչպես հայ ժողովուրդը գնաց եւ քրվարկեց ոչ Սերժ Սարգսյանին, եւ ես դրա համար շնորհակալություն եմ հայտնում, որ նույնիսկ այն պարագայում Տիգին Ոստանջան, ներողություն, Տիգին Ոստանջան, ներողություն, ներողություն, դեռ մի անջատ է, ես ձեզ խնդրում եմ մի ոպե դալիճում նրություն, խնդրում եմ Տիգին Փոստանջան և բոլոր պատգամավորներին, խոսենք բացառապես օրակարգի վերաբերյալ, եթե դուք այդպես շահունակեք, դուք խախտելու եք ազգային ժողովի կանոնակարգ օրենքի կետերը, խնդրում եմ ամեն ինչ ասեք ըստ օրենքի, եթե ունեք հայտարարություն, վաղը հայտարարությունների ժամ կա, եթե ես մազես հնարավորություն կտամ, դուք խոսեք, բայց եթե պետք է խոսեք էլի օրակարգից դուրս, ես ստիպված եմ լինելու շարժվեմ օրակարգի հետ կապված, համեցեք Զարուհի Փոստանջան։ Դուք էստեղ ցենզոր չեք, դուք չգիտեք ես ինչ եմ ասելու։ Ուրեմն անջատել դուք ինքդ ասում եք։ Հետևաբար դուք իրավունք չունեք ընդհատել եւ անջատել խոսք։ Անջատել եմ արդեն, Սեդրակ Սարոյանը հանում է իր